Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եկեցի անուն քո, եկեցե արքայություն քո, եկեցին գամ քո որպես հերկինս եւ հերկրի։ Ասած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարդիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտաբանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարե։ Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն ամեն ժամ հարին խորհել խոսել եւ գործել քո առաջ եւ փրկիր մեզ չար խորհուրդներից խոսքերից ու գործերից որպեսի փառը քո սուրբ անունդ եւ ողորմիր բոլոր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս ամեն նստեք սիրելիներս բարի եկել թող Տեր օրհնի բոլորիդ իր խաղաղության սիրո մեջ պահի Մենք այսօր շարունակելու ենք Հռոմեացիների նամակի 5-րդ գլուխը, այսօր 12-ից 21 համարները պիտի սերտենք, պիտի խոսենք մեկ մարդու միջոցով մեղքը աշխարհ մտնելու եւ մարդկանց մահկանացու դարձնել եւ երկրորդ մյուս մարդու, այսինքն Հիսուս Քրիստոսով, երկրորդ Ադամով այդ մեղքից մաքրվելու, սրբելու հավիտենական կյանք ունենալու համար։ Մենք անցյալ անգամ խոսեցինք Աստծո հետ մեր ունեցած խաղաղության մասին, թե մեղքը ինչպես է բաժանում Աստծուն մարդուց եւ մարդը զրկվում է այդ հոգեվոր խաղաղությունից եւ ինչպես կարող ենք հավատքով եւ Աստծո շնորհով, այսինքն դա հավատքի, շնորհքի դրական կողմն է, որ մենք կարող ենք մոտենալ Աստծուն, նորից այդ խաղաղությունը վերականգնել եւ հիմա խաղաղությունը վերականգնելուց հետո պիտի տեսնենք, թե ոնց պիտի անենք, որ մեղքը Քրիստոսով մեր կյանքից դուրս գա, որովհետեւ մեղքի վարձը մահն է, չէ՞, այդ հայտնի խոսքն է։ Այդ տեսնենք այդ վարձը ոնց պիտի հետ վերադարձնենք մեղքին եւ մենք կարողանանք Քրիստոսով ապրել։ Այս աշխարհի մեջ բոլոր մարդիկ էլ մեղանչական են, մեղավոր են։ Մենք ամեն օր ապրում ենք այս աշխարհի մեջ, մեղքեր են գործում, մեկը շատ, մեկը քիչ, մեկը մահացու, մեկը սովորական, ներգործական կամ բնական իր մեղքերի մեջ է հայտնվում, բայց շատ կարող է գիտակցելն ու հասկանալ, որ միայն Քրիստոսով կարող ես այդ մեղքերը մաքրել քո վրայից։ Այսինքն ուրիշ դեղամիջոց չկա մեղքից մաքրվելու համար։ Դրա համար առաքյալը գործ առաքելուց մեջ ասում է աշխարհում չկա ուրիշ անուն Հիսուս անունից բացի, որով մենք կարող ենք փրկություն գնել։ Ուրեմն այսինքն Հիսուսն է դեղը, դեղամիջոցը եւ մեր բոլոր ցավերի փարատող, ինչպես նա մենք աղոթքի մեջ միշտ խնդրում ենք, որ մեր բոլորի վերքերը, մեղքերը քո վերցրեցիր եւ քո վերքերով բոլորից բժշկեցիր եւ այս բժշկությունը գալիս է Քրիստոսից։ Հիմա տեսնենք թե ինչ է լինում այդ արարչագործությունից սկսած մինչեւ Քրիստոս, ինչ պիտի անի մարդը, որպեսզի մեղքը չթակավոր եւ ինքը մահվան թակավորության մեջ չապրի։ Այսօրվա առաջին համարը 12-րդ համարը։ Ինչպես որ մեկ մարդով մեղքը աշխարհ մտավ եւ մեղքով էլ մահը, այնպես էլ բոլոր մարդկանց մեջ տարածվեց մահը, որովհետեւ բոլորն էլ մեղանչեցին։ Տեսեք սիրելիներ, մեկ մարդով մեղքը մտավ աշխարհ։ Այսինքն այդ մեկ մարդով էր Ադամը, այսինքն մեր նախահայրը, ովքեր Ադամն ու Եվան դրախտում ապրելով պատվիրանազանցության միջով, այսինքն անհնազանդություն ցուցաբերեցին Աստծո խոսքի հանդեպ, այսինքն Աստծո խոսքը իրենց համար կարևոր չեղավ, այսինքն երբ որ Տեր ասեց չուտեք այսօր, որոր ուտեք կմեռնեք, իրանք լուրջ չընդունեցին, ինչպես որ այսօր մարդը, երբ որ ասում ես այս բանը մի արա, ինքը մինչև վերջանում է, մինչև վնասները քաշում է, այնպես էլ Ադամն ու Եվան լուրջ չվերաբերվեցին Աստծո խոսքին։ Աստված գիտեր, որ մարդը պիտի մեղանչեր։ Աստված գիտեր, բոլոր միջոցները ձեռնարկել, բայց մինչև վերջ ոնց որ մենք հավատում ենք, որ այդ մարդը այդ վերջին քայլը չի կատարի, այդ վերջին վնասը չի հասնի, ուրեմն Ադամն ու Եվան էլ ուզում էր Տերը, որ տեսներ իրենք կդիմանան այդ գայթակությանը, թե ոչ։ Եվ այդ մեկ մարդու միջոցով մեղքը մտավ աշխարհ, մեղքի միջոցով էլ մահը մտավ աշխարհի մեջ։ Ինչ է սա նշանակում, որ մարդկային ամբողջ բնության, թե մարդկային բնության հիվանդության պատճառը արմատը մեղքն է, որը մեղքն է պատճառը, որ կան։ Օրինակ մարդիկ կան, որ մեղքը շատ խորն է, արմատավորված, մենք ինչ ենք անում, խնդրում ենք ասում, որ նախ այդ արմատները չորացնի։ Հետո չորացնելուց հետո նոր խնդրում ենք բուժում եւ բուժումից հետո մենք կարողանանք արդեն վերականգնել մեր նախկին վիճակը։ Ինչպես ամենապարզ օրինակը, չէ՞, մարդու հիվանդություն, նախ ստուգում են հիվանդություն են գտնում, հետո որոշակի
հետազոտություններ են կատարում, հետո բուժում են նշանում, այնպես էլ մեղքն է, մարդը, որ գտնի իր մեջ, որ այդ իր խնդիրների պատճառը այդ մեղքն է, մարդը կարողանա փրկություններ։ Ուրեմն սկզբնական մեղքը մտավ մարդու միջոցով աշխարհի մեջ եւ ինչ եղավ, մարդուն զրկեց արդարությունից, հավիտենական կյանքից եւ Աստծո ներկայությունից։ Այս մեկ մարդու պատճառով մեղքը մտավ մարդու միջոցով։ Ուրեմն մեղքը աշխարհ մտավ։ Ինչ է սա այստեղ նշանակում։ Աստված ինչ որ ստեղծեց ինչ էր, բարի էր, չէ՞, ասում Աստված տեսանում ինչ բարի էր, լավ էր, այսինքն Աստծո ստեղծած արարչագործության մեջ վատ բան չկար, այսինքն վնասակար ոչինչ չկար, ամեն ինչ գեղեցիկ էր, լավ էր, հավիտենական էր, մարդուն էլ կարգեց, ասեց աճեցեք, բազմացեք, երկրեցեք, ամեն ինչին տիրեք։ Բայց մարդը չգիտակցեց իր տեր լինելու հանգամանքը, այն ինչին որ ինքը տեր էր, հետագայում դրանց ծառան դարձավ, սկսեց վախենալ։ Դրա համար երբ որ դրախտից դուրս եկան Ադոն եւ Եվան գիշերը տեսան, վախեցան, որովհետեւ իրենք միշտ լույսի մեջ էին ապրել, իրենք չգիտեին խավարն ինչ բան, իրենք չգիտեին վախը կամ մահը ինչ էր։ Ուրեմն առաջին բանը ինչն էր, պատվիրանազանցություն արդեն, պատվիրանը չպահելը։ Երբ որ մենք ասում ենք այս բանը պիտի պահես, որ այսպես չլինի, սա ոչ թե Աստված ուզում է քեզ փորձել, Աստված քեզ ճանապարհ, օրինակ տեսեք, 10 պատվիրանները, չէ՞, որ բաժանենք, առաջին 5-ը դրական պատվիրաններ են, ինքը ասում է այսպես է, երկրորդը ժխտական, չէ՞, մի արա, այսպես։ Այսինքն բոլոր պատվիրանները իրար դրական եւ ժխտական կողմերն ունեն, այսինքն որ դու պահում ես այս բանը, Աստծոանը զուր տեղը չես տալիս, Աստծուց բացի այլ աստվածներ չես պաշտում, հորդ մորդ հարգում ես, ուրիշ կուրքեր չես ունենում, Կիրակին սուրբ ես պահում, սա քեզ ինչ է անում, փրկություն է ապահում։ Երբ որ դու այս մեղքերը ժխտական հանում ես քո կյանքից, նորից քո կյանքը։ Դրա համար երբ որ երկու պատվիրան պահում ես, սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտով հոգով են, առաջին 5-ն ես պահում, երբ որ քո ընկերոջը սիրում ես ինքդ ինքդ քեզ, երկրորդ 5-ն ես պահում։ Ուրեմն եղավոր հեշտ է 10 պատվիրան պահել։ Բայց քանի որ մենք այս Ադամի գործած մեղքի պատճառով մեղքը շղթայական վարակիչ դարձավ բոլոր սերունդների համար, մենք հակված ենք մեղք գործելու պատվիրանազանցությամբ ապրել այս աշխարհի մեջ։ Քիչ հետո կտեսնենք, այսինքն որտեղ ասում է օրենք չկա, մեղք էլ չկա։ Այսինքն երբ որ դու արդեն գիտակցում ես, որ սա չի կարելի, արդեն քո պատասխանատվությունը մեծ է։ Մտավ աշխարհ եւ մարդկության մեջ մտավ մեղքը։ Տեսեք, հիվանդությունը հո միանգամից մենք չենք բացահայտում, չէ՞, ինքը բացիլի պես ընկնում է, հետո կամ ոնց որ ատամը, չէ՞, փոքրիկ սկսում է կսևանալ, հետո որ չես մշակում, կամած մեծում է, ուռում է, թարախակում է, մինչև գնում ես կամ ատամը հեռացնում են, կամ բժիշկները նորոգում են ատամը։ Նույնն էլ մեղքը ընկավ քո մեջ, կամած ինքը մեծանում է, եթե դու շուտ ես գիտակցում, կանգ ես առնում, բուժումը շուտ անում ես, դադարեցնում ես, եթե ոչ, այդ բնությունը քո ամբողջ էությունը վարակում է։ Դրա համար Հիսուս ասում էր զգուշ եղեք փարիսեցիների խմորից, այսինքն կեղծավորություն, որ մի փոքրիկ խմորը դու դնում ես ալյուրի մեջ, մի քանի ժամ հետո ինքը ամբողջ ալյուրը խմորի է, չէ՞ վերածում։ Այնպես էլ մեղքը, որ դրվեց մարդու մեջ, կարճ ժամանակ հետո մարդ ինքը դառնում է մեղքի գունդ։ Այդ մեղքի զգացողությամբ, մեղքը սկսում է հաճել լինել, ինչպես Նոյի ժամանակ մարդիկ մեղք գործելը պատիվ էին համարում։ Հպարտանում են, որ իրենք այդ մեղքը գործել են։ Օրինակ, ասում են, որ Վրաստանում էր հարևան, երբեմն Թիֆլիսի հատկապես կանայք, ասում են, որ հանդիպում են իրենց զրուցելու, իրանք գլուխ են, թե ինքը ով քանի տղամարդու հետ է գիշեր անցկացրել, այսինքն գլուխ գովալու բան է, ասես, թե ինքը քանի այդ տղամարդու հետ է կենակցել կամ գիշեր անցկացել, գլուխ գովալու բան է իրենց համար։ Կամ երբ որ մեկը գնում է Ռուսաստան գալիս է, հայերն էլ այնտեղ են գնում, թե քանի ռուս աղջկա հետ են մանեկ։ Ուրեմն այսինքն մեղք գործել իրենց համար պատիվ է, փառք է, այսպես լավ երևալու շնորհ է, բայց սա տանում է դեպի կործանումը մարդուն։ Ուրեմն այս պայծ կսե, որ մարդու միջոցով մեղքը մտավ աշխարհ, մարդը մեղավոր դարձավ, հետագա բոլոր սերունդներն էլ Ադամի հետ մեղսակից դարձան այդ մեղքին։ Երբ որ մենք ծնվում ենք, ինչ մեղքով ենք ծնվում, ադամական մեղքով, չէ՞, այսինքն նորածին երեխան էլ ինքը արդեն ծնվում է ադամական մեղքով, այսինքն ծնված մարդը զրկված է հավիտենական կյանքից եւ դրախտը փակ է մարդու առջեւ։ Դրա համար մարդը կարիք ունի վերստին ծնվելու, ինչպես Հիսուս ասում, եթե մեկը ջրից եւ հոգուց չծնվի, չի կարող երկնքի արքայությունը ժառանգել։ Մենք կարիք ունենք երկրորդ ծնունդի, որ եկեղեցու սուրբ ավազանն է, որտեղ ջրի մեջ մկրտել 3 անգամ ընկղմում մեր թաղումն է խորհրդանշում, այսինքն մենք մեռնում ենք այդ ջրի մեջ եւ ջրից նորից ծնվում ենք իբրև հոգեվոր մարդիկ, այլևս այդ մեղքը, որ ժառանգական մեզ վրա էր, մենք մաքրվում ենք եւ նորովի վերականգնում ենք մեր հավիտենական կյանքային նախնական վիճակը, որ Ադամն ու Եվան ունեին դրախտում։ Ուրեմն մարդկային ամբողջ
բովանդակ բնությունը ապստամբեց, դարձավ ապստամբ, մեղքը ապստամբություն է մարդու։ Մեղքը Աստծո հանդեպ ապստամբություն է, այսինքն մարդը մեղքով դուրս է գալիս, Հովան Ոսկերն հայրապետն ասում է, արարածները դուրս են եկել արարչի դեմ, այսինքն մարդը արարած լինելով Աստծո ստեղծագործություն դուրս է եկել իր արարչի դեմ եւ պայքարում է, մեղքի միջոցով է պայքարում։ Դրա համար սատանայի ամենամեծ գործիքը որն է, որ մեղավոր մարդկանց ինչքան շատացնի աշխարհի մեջ, դրանով Աստծուն ցավ պիտի պատճառի։ Դրա համար այս մեղքից բժշկվելու համար մարդը կարիք ուներ նոր Ադամի, այսինքն երկրորդ Ադամի, Հիսուս Քրիստոսին, որի մասին քիչ հետո կխոսենք։ Ուրեմն տեսեք սիրելիներ, երբ որ մենք մեղք ենք գործում, ուրեմն աշխարհը դարձավ նաև թշնամի Աստծուն։ Այս ամբողջ աշխարհը, երբ որ մենք տեսնում ենք, գեղեցիկ բաներ շատ կան աշխարհի մեջ, ամեն օր բարիքը շատ կա աշխարհի մեջ, բայց դրա հետ մեկտեղ մեղքն էլ է շատանում։ Վերջին հատվածը կտեսնես, մենք ինչքան որ մեղքը շատանում է, Աստծո շնորհն էլ է շատանում, որպեսզի մենք կարողանանք պահել այդ հավասարակշռությունը, ինչքան էլ մեղքը շատանա, մեկ Աստծո շնորհը չի կարող վերանալ։ Աստծո փրկության ծրագիրը չի կարող փոխվել։ Աստծո սերը չի կարող մեղավոր մարդու հանդեպ պակասել։ Հակառակ Աստված ուզում է, որ մեղավոր մարդը դարձ ունենա եւ փրկություն, որպեսզի հանկարծ չկործանվի։ Եվ երբ որ մեղքը մտավ աշխարհ, մեղքի պատիժը ինչ դարձավ։ Մահը։ Ուրեմն մարդը դարձավ մահկանացու։ Հավիտենական ստեղծված մարդը դարձավ ժամանակավոր։ Ինչքան սահմանեց Աստված մարդու կյանքը 1000 տարի։ Բայց ոչ ոք աշխարհի վրա այդ 1000 տարին չկարողացավ լրացնել, անգամ Անդրանիկը, Աստծո, Ադամը ապրեց 930 տարի, ամենաերկար ապրած մարդը Մաթուսաղանը, որ ապրել է 969 տարի։ Վերջ։ Հետո մեղքի պատճառով կամած մարդու կյանքը կրճատվեց եւ Դավիթ մարգարեն ասում է, այսօր մարդու կյանքի տևողությունը միջինը 70-ից 80 տարի է։ Սա է մարդու կյանքը։ Եվ գնալով այս շեմ այսօր էլ նվազում է, որովհետեւ մեղքն է շատանում եւ մարդիկ սկսել են Աստծուց ավելի շատ հեռանալ, անաստված կյանքով ապրել։ Եվ ապաշխարության փոխարեն, արդարության փոխարեն, բարիքի փոխարեն, պատերազմ, սպանություն, չարություն, ատելություն եւ դարի այսօրվա 21-րդ ամենամեծ ողբերգությունը թմրանյութ եւ խաղադրույքներ, խաղամոլություն, որ այս աշխարհի մեջ շատ ամեն օր տարածվում է։ Ուրեմն մահը մտավ աշխարհի մեջ։ Ինչ է սա նշանակում։ Մեղքով մահը մտավ աշխարհ։ Մահը ինչ է։ Մահ բառը ինչ է, այսինքն կյանքի վերջ, չէ՞, այսինքն վերջացավ կյանքը, բայց մարդու ֆիզիկական մանրամասն ասում ենք մարմին առանց հոգու, սա է մարմինը, որը մարդը դարձավ մահկանացու եւ ֆիզիկապես եւ հոգեվոր եւ բարոյապես։ Ինչ է նշանակում հոգեվոր մահ։ Ինչ է սա մարդու համար։ Սա ամենասարսափելի մահն է լինել։ Եթե ֆիզիկական մահը արդեն դարձավ մեր բնական ընթացքը, Աստված ասել էր հող ու հող պիտի դառնաս, հոգեվոր մահը ավելի սարսափելի։ Դրա համար Հիսուս ասում էր մի վախեցեք նրանց, ովքեր միայն ձեր մարմինը կարող են սպանել, բայց ձեր հոգուն չեն կարող վնասել, այլ վախեցեք Աստծուց, որ թե ձեր մարմինը, թե ձեր հոգին կարող է կրակի մեջ այրել։ Ուրեմն հոգևոր մահ նշանակում է Աստծո շնորհներից դատարկված, զրկված մարդ։ Այսինքն ոչինչ, ուղղակի Աստված չկա այդ մարդու կյանքում։ Դու ապրում ես, ուտում ես, խմում ես, զվարճանում ես, բայց դու ոչինչ ես, ինքն որևէ մեկի համար կարևոր չես։ Ուրեմն կորուստ ունես հոգիդ, որ հավիտենությանն էր պատկանում, դառնում է ժամանակար եւ մոռացված է Աստծո կողմից։ Սա հոգեվոր մահն է, բարոյական մահն է, որ շատ վտանգավոր է։ Դրա համար այսօր մեր աշխարհում շատ քայլող մեռելներ կան, ովքեր ծիծաղում են, ուտում են, խմում են, պաշտոններ, իշխանություն, բայց իրենք մեռած են, որտեղ Աստծո շնորհները այլևս իրենց վրա չէ։ Աստված վերցրեց մարդու վրայից իր 7 արմյա շնորհները։ Մարդը զրկվեց ամենակարևորը Աստծո ներկայությունից։ Ուրեմն Աստծոց մարդուն ստեղծեց անեղծ, այսինքն մարդու մեջ եղծանել, այսինքն փչացող կամ վարակվող ոչինչ չուներ։ Եվ տեսեք ինչ ասում առաքյալը, Աստված մարդուն ստեղծել է անեղծ լինելու համար եւ արարել է նրան ըստ իր բարեգործության, բարերարության պատկերի։ Ուրեմն անեղծ է ստեղծել։ Սա Սողոմոն իմաստունի խոսքերն են։ Այսպես է արարել Աստված մարդուն, բայց մարդ ինքը վերցրեց եւ ինքը դարձավ եղծանելի, հերքեց Աստծո ճշմարտությունը։ Սակայն մարդու անհնազանդության պատճառով Աստված նրանից վերցրեց նաեւ անմահությունը, այդ անմահության շնորհը վերցրեց, սա հոգեվոր մահվան ամենագլխավոր բաղը անմահությունը վերցրեց եւ այդ պատճառով մեղանչելուց հետո մարդու համար պատվիրան իջեցրեց իբրև դատապարտություն,
հող էր եւ հող պիտի դառնաս եւ որևէ արարած չկարողացավ այս հրամանից խուսափել հող էր եւ հող պիտի դառնաս այսինքն որպեսի հիշեցնի մարդուն որ դու այստեղից ես ծնվել ուրեմն այստեղ էլ պիտի վերադառնաս ես քեզ ստեղծեցի պատիվ տվեցի իմ հոգին փչեցի քո վրա դու դարձար հոգեվոր էակ բայց դու քո հոգեվոր կյանքը դատարկեցիր սեցիր շնչավոր աշխարհի համար ապրել իսկ աշխարհի հետ բարեկամություն նշանակում է թշնամություն Աստծո հետ ֆիզիկական մահը ինչ է տեսեք սիրելիներ սովորական հաց ուտելու կարիքը մեր համար բնական պահանջ է, չէ՞, այսինքն շոր հագնել, կերակրվել, աշխատել, ցավը զգալը նույնիսկ դարձել է, բայց ինչ արեց ասում է Աստված, ոսկե բերանն է ասում, որպեսզի մարդ, ինչպես որ այս ամենն անհրաժեշտություն, քնելը, ուտելը, հագնվելը, նեխելն ու փթելը, հոտելն էլ դարձավ անհրաժեշտություն մարդու համար։ Դրա համար Պողոս առաքելն ասում է, մարդը հող է դրվում իբրև պակասավոր, թերի, որպեսզի փթի հողի մեջ մեռնի հողի մեջ, որպեսզի հարություն առնի անթերի, արևի պես շողացող դեմքերով եւ անկողոպտելի զարդերով զարդարված։ Այսինքն մեղավոր մարդը պիտի հոտի փթի հողի մեջ։ Սա դարձավ սովորական արդեն մարդու համար։ Մարդը չպիտի անցներ այս ճանապարհը, բայց անցավ, մարդու համար դարձավ այդ ֆիզիկական մահը անհրաժեշտություն, որպեսզի մեղքը նորից չծնվի մարդու մեջ։ Հիմա հարց Այստեղ ասում է Պողոս առաքյալը, որ մահը մտավ մեղքի պատճառով մահը մտավ աշխարհ, ասում է այս ամբողջը տարածվեց բոլոր մարդկանց վրա եւ բոլոր մարդիկ ասում է որտեվ մեղանչեցին։ Հիմա հարց մի հատ։ Երեխաներն էլ են մեղանչում, ուրեմն երեխաներն էլ են մեղավոր այս մեղքով։ Չէ, իհարկե չէ։ Ուրեմն տեսեք, առաքյալն ինչ է ուզում ցույց տալ, որ մահը տարածվեց բոլորի վրա, անգամ նրանց, ովքեր հատուկ մեղքեր չէին գործել, հատկապես երեխաները։ Բայց Ադամի բերած այս մեղքի տարածվեց բոլորի վրա։ Հայրերից մեկը մի գեղեցիկ խոսք ասում է, ինչպես որ շունը, շանթուլեն, ձագը հաչել ինքներն է սովորում, ոչ թե իրեն սովորեցնում են, մեղքի սերն էլ ընկնում է մարդու մեջ, երեխայի մեջ, երեխան երբ որ մեծանում հասունանում է, գիտակցաբար սկսում է մեղքեր գործել։ Հիմա եթե մինչև 8 տարեկան, այսպես է ուղղափառ եկեղեցու վարդապետությունը, եթե մինչև 8 տարեկան երեխա մահանում ենք, ուր պիտի հայտնի, դրախտում թե դժոխքում։ Դրախտում, սիրելին, որտեվ երեխաները այդ ժամանակ անգիտակ գիտակցաբար մեղքեր չեն գործել։ Այսինքն մեղքի սերմերը եղել են իրենց մեջ, բայց այս մարդիկ, այս երեխաները մեղքեր չեն գործել, ուրեմն իրենք պատասխանատու չեն։ Բայց երբ որ արդեն ինքը գիտակցաբար այդ մեղքը գործի, ինքը արդեն պատասխանում է։ Վերջում այդ հատվածի նորից կանրադառնամ։ Ուրեմն այս մահներ, որ բերեց մարդկանց, բերեց այս կյանքի մեջ եւ տարածվեց բոլոր արարածների վրա, մեծից փոքր, կենդանիների, մարդկանց, բնության, ամեն ինչի վրա այս մեղքի հետքը մնաց, որովհետեւ մարդը չգիտակցեց, թե ինչ է անում։ Ուրեմն մեղանչելը արդեն ասացի երեխայի բնության մեջ է, բայց երեխան դեռ չի գիտակցում եւ ինքը պատասխանատու չէ։ Իսկ եթե երեխան մահանում է, արդեն ասացի երեխան քանի որ գիտակցաբար չէ դրախտ էր հայտնվում, ոնց որ մարդուն, երբ որ դու չես ասել, որ սա մեղք է, ինքը չգիտի, դու իրեն չես պատժել, չես խոսել, ինքը գործում է, ինքը պատասխանատու չէ, բայց երբ որ ասելուց հետո նորից անում է, դու այդ ժամանակ ես, չէ, երեխային պատժում։ Այնպես էլ հոգևոր կյանքի մեջ, փրկության մեջ, երբ որ ինքը գիտակցաբար չի արել, ինքը պատասխանատու չէ այդ մեղքի համար։ Տեսեք, մեկ մարդու միջոցով, մեկ հոգու միջոցով մեղքը մտավ աշխարհ, մեղքի միջոցով մահը մտավ աշխարհ, մահը տարածվեց բոլորի վրա, ասում է բոլորը մեղանչեցին։ Թե հավատացյալները, թե անհավատները, բոլոր մարդիկ էլ մեղքեր գործում են, սիրելիներ, շատ կամ քիչ, արդեն ձեզ ասել եմ։ Մի հետարքիր ձեզ այս պատմությունը կարող է շատ պատմած լինի, որ շատ հաճախ մենք մեղքեր նաև գործում ենք, բայց գցում ենք սատանայի վրա։ Մի օր մեծ պահքի ընթացքում վանահայրը պտտվում էր վանականների սենյակներում, տեսնել թե ով ինչով է զբաղված։ Մի երիտասարդ վանականի սենյակ է մտնում, տեսնում է այսպես գդալի վրա ձուն դրած, մոմի վրա այսպես պահած, եփում է ձուն, որ ուտի, ասում է տղաս ինչ եղավ, չդիմացար, ասում է հայր սուրբ ես չէի, ասում է սատանան ստիպեց, սատանան վարակույր, ասում է հայր սուրբ սուտ է, ասում է ես այդ ձևը չգիտեի։ Հա, սատանան չգիտեր այդ ձևը, այսինքն մենք երբեմն անում ենք, մեր մտածումով անում ենք, հետո մեր մեղքը բարձում ենք ուրիշն, ինչ որ փոքր ժամանակ, ասում ենք ինքը ասեց կամ ինքը ստիպեց, ինքը համոզեց, ինչպես որ Ադամն ասաց, ես չէի պտուղը կերա
դու ես մեղավոր Աստծուն համ չէ մեղադրեց դու Եվային տվեցիր Եվան պատճառ դարձավ որպեսզի ես մեղքը գործեմ ուրեմն մենք պետք է այնպես անենք որպեսզի այս մեղքերը որ թեկուզ գալիս է մեր վրա սերմերը մեր մեջ ցանված են բայց թույլ չտանք որ այդ մեղքերը ծլեն արմատներ գցեն ծառ դառնան հետո մեղքի թռչունները գան ու նստեն այդ ծառի վրա 13-րդ համարը քանզի մինչև օրենքը մեղքը աշխարհում կար բայց մեղքը մեղք չի համարվում ուր չկա օրենք տեսեք սներներ Ադամից մինչև Մովսես գրավոր օրենք կար չկար չէ այսինքն մինչև Մովսես մարգարեն ոչ մի գրավոր օրենք չկար Մովսեսը գրեց օրենքները հիմա այս ամբողջ ընթացքում որտեղ օրենքներ չկար ինչ արեց Տերը օրենք տվեց մարդուն այսինքն մարդիկ մեղքեր գործում են մինչև այդ գործում են չէ որտեղ կար ինչ օրենք խոսել եմ դրա մասին նախորդ գլուխների մեջ բնական օրենքները կար չէ այսինքն կար բնական օրենքներ կյանքի մեջ կան գրավոր օրենքներ եւ կա աստվածային օրենքներ որ կամ մենք ասում ենք չէ չգրված օրենքներով ենք այսպես անում ուրեմն մենք բնականից գիտենք որ այս բանը կարելի է թե չի կարելի հիմա պետք չի որ որևէ մեկին ասել գողությունը վատ բան է հիմա գրած է թե գրված չէ մարդիկ գիտեին ուրեմն Մովսեսը օրենքը Մովսեսի միջոցով Աստված օրենքները տվեց նախ տասնաբանյան տվեց հիշում եք ինչ տախտակներով էր քարե տախտակներով էր չէ գրված որ Մովսեսը իջավ տեսավ ոսկե հորթեն պաշտում ջարդեց հետո նորից գրվեց այդ 10 օրենքները 10 պատվիրանները նախ տրվեց որ սա պիտի անես հիմքը սա է որպեսզի մարդը ճշմարիտ ապրի չմեղանչի հետո գրվեց արդեն կենցաղային օրենքները հիմա արդեն քրեական օրենքներ դատական օրենսդրություն ինչպիսին է, քրեական ինչպիսին է, աշխատանքային ինչպիսին է, մարդկային հարաբերություններ ինչպիսին է, բանկային, այսինքն ամեն տեսակի օրենքներ կան, սրանք գրվեցին, որպեսզի մարդկանց կյանքը ավելի հեշտացի, բայց հակառակ մարդը օրենքները գրելուց հետո ավելի շատ սկսեց մեղանչել, որովհետև շնորհից, այսինքն աղբյուրից հեռացավ եւ ավելի շատ հայտնվեց այդ մեղքերի մեջ։ Ուրեմն տրվեց Մովսեսի միջոցով հրեա ազգին Բայց այստեղ երկու խումբ կան, որ ազատված են հեթանոսները, ովքեր այս գրավոր օրենքները չունեին, որովհետև նրանք ապրում էին բնական օրենքներով եւ երեխաները չէին այս օրենքների մեջ։ Հիմա տեսեք, ասում եմ, որտեղ որ օրենք չկա, մեղք չկա։ Այսինքն, երբ որ միտեղ օրենքը չի սահման, որ սա մեղք է, մենք գործում ենք։ Օրինակ, շատ մարդիկ իրենք չգիտեն, որ հայոյելը մեղք է։ Օրինակ, չգիտեն։ Մինչև որ ես բացատրում եմ, որ այդ լեզուն տրված է ոչ թե հայելու համար, այլ օրհնելու համար, աղոթելու համար, բարին խոսելու համար, նոր ինքը գիտակցում է, բայց երբ որ չգիտի, ինքը ուղղակի հայոյում է։ Կան մարդիկ, որ միշտ իրենց ձեռքը սովոր է գողություն անելու, իրենք չգիտեն, օրինակ երեխան, երբ որ մեկը գողություն անի, ինքը չգիտի, որ օրենք կա։ Այնպես էլ ուրեմն այս օրենքները, որ Աստված ասում է դրվեց Պողոս առաքյալը գոյություն չուներ, ուրեմն այդ մարդիկն էլ մեղքի հանդեպ պատասխանատու չէին։ Բայց երբ որ օրենքը գրվեց արդեն դրվեց մարդու կյանքի մեջ, մարդը մտավ պատասխանատվության տակ։ Ինչ է սա նշանակում։ Հիմա մենք օրենքի տակ ենք, թե շնորհի տակ ենք։ Մենք շնորհի տակ ենք, բայց օրենքներն էլ մեզ անհրաժեշտ են ինչի համար, որպեսզի մենք ճշմարտություն իմանանք, պահենք։ Հիմա մենք կարող ենք որևէ օրենք խախտել, պետական օրենք, բայց սա չի նշանակում, որ մենք Աստծո օրենքները խախտեցինք։ Սա օրենքի առջև ես դու պատասխանատու, բայց Աստծո օրենքները, երբ որ դու խախտում ես, դու արդեն Աստծո առջև ես պատասխանատու։ Երբ որ դու Աստծո օրենքներով ես ապրում, քեզ երբեք չի հետաքրքրում աշխարհի օրենքները ինչպիսին են, որովհետև Աստծո օրենքներից է բխում նաև աշխարհիկ օրենքները, որոնք դրված են մարդկանց կյանքը կանոնավորելու սահմանելու համար, բայց մարդը միշտ էլ ամեն ինչ անում է օրենքները շրջանցելու համար եւ շատ հաճախ էլ ասում ենք օրենքները դրված են շրջանցելու համար։ Եվ ինչ է ասում, որովհետև օրենքը բարկություն է առաջ բերում, ուր չկա օրենք, չկա եւ օրինազանցություն։ Տեսեք, ասում է, օրենքը նաեւ բարկություն է բերում։ Ինչ բարկություն է բերում, այսինքն նախ առաջնորդին դատավորի բարկությունը, չէ՞, որ դու օրենք ես խախտել, դատախազը քեզ մեղադրում է, հետո դատավորը որոշում է դու ինչքան պիտի դատապարտվես, բայց որտեղ օրենք չկա, մեղքել չկա ուրեմն։ Հիմա որտեղ օրենք չկա։ Որտեղ։ Այնտեղ, որտեղ Աստված ներկա է, չէ՞։ Եվ սերը շատ է։ Եթե սեր կա, մենք մեր հարաբերությունները օրենքներով չենք կարգավորում։ Այ երբ որ տեսեք ընտանիքի մեջ արդեն ձեզ ասել են, որ կան ամուսնական պայմանագրեր, նախապես ստորագրվում են, թե բաժանվելուց ով ինչ պիտի տանի, ուրեմն այս օրենքը մտավ, սերը քանդվեց։ Այսինքն, երբ որ դու սիրով չես ապրել այս ընտանիքի մեջ, այս օրենքները քեզ չեն կարող պահել քո կողքինի հետ։ Դու չես կարող այնտեղ ելնել, որտեղ ամեն վարքյան պիտի մտածես ինչ անես,
որ խախտում չանես, որ հանկարծ ամուսնական պայմանագրով նախատեսված քո ունեցածը 10-1-ին ում որ դավաճանել ես։ Կամ այսինքն Ամերիկայում, Եվրոպայում որ կան այս պայմանագրերը, հատկապես շեշտը դրված է դավաճանության, թե դավաճանեց ունեցվածքը թե 50-50-ը պիտի 70-30 դառնի։ Մարդիկ վախենում են, որ հանկարծ չշնանան վախի պատճառով։ Ուրեմն օրենքը կա, բայց մարդը փորձում է այդ մեղքերի մեջ ապրել։ Սա նշանակում է, որ չկար նաև պատիժ, երբ որ օրենք չկար, նաև պատիժ չկար անհնազանդության համար։ Եվ մեղքը ապստամբություն էր արդեն Աստծո օրենքների դեմ, որտեղ օրենք չկա, այնտեղ էլ օրենքը մեղք չի համարում։ Այն ինչ որ մարդը գործում է օրինական իմաստով, բայց կար բնական օրենքները, չէ՞, այսինքն մինչև Մովսեսի գրված օրենքներն էլ մարդիկ մեղքեր գործում են եւ պատժվում էին, չէ՞։ Օրինակ հիմար օրենքը գրված չէր, ոնցպես պիտի զոհ մատուցեին, մեն հարց է, չէ՞, Աբելն ու Կայանը որտեղից իմացան ոնց պիտի զոհաբերություն անեն, այսինքն օրենքներ Աստված բանավոր փոխանցել էր Ադամին, Ադամն իր զավակներն էր փոխանցել, որ դու քո բերքից, դու էլ քո արոտի հոտից պետք է կարողանաս Աստծուն բաժին հանես զոհաբերության համար։ Ուրեմն սկզբնական մեղք կա եւ կա ներգործնական։ Սկզբնական մեղքը Ադամի անհնազանդությունն է, ներգործական մեղքը, որ մենք ամեն օր մեղքեր ենք գործում, աշխարհից նոր մեղքեր ենք վերցնում։ Այդ տեսեք մեղաների մեջ, երբ որ ամեն անգամ մենք մեղաներն ընթերցում ենք, այնտեղ մեղքեր կան, որ չենք էլ լսել, չէ՞, կամ մենք տեղյակ էլ չենք ինչպիսի մեղքեր են, որտեղ մենք չենք արել այդ ամեն ինչը։ Բայց դրանց վրա մենք այսօր կարող ենք, չէ՞, շատ մեղքեր ավելացնել, որ գրված չի այնտեղ, որտեղ ամեն օր մեղքերը շատանում են, մեղքի տեսակները շատանում են։ Մեղքերը ոչ միայն Մովսեսական օրենքներից առաջ կային, այլև հետո էլ կային եւ հետո էլ պիտի լինեն, Քրիստոսից հետո էլ եղան եւ մարդիկ սովոր են այդ մեղքերի մեջ լինել։ Ուրեմն այս երկու օրենքները, թե Մովսեսական, թե բնական օրենքները, երկուսն էլ չեն կարող մարդուն տանել դեպի փրկություն, կատարելության։ Այսինքն երկուսն էլ հայրերից մեկն ասում է կարոտ ունեին Քրիստոսի հավատքի եւ շնորհի, այսինքն ինչքան էլ այս օրենքները կան դրված են, մենք մեկը սրանցով չենք փրկվելու, այս օրենքներից վեր կա հավատքը, այսինքն վստահությունը Աստծո հանդեպ եւ շնորհը, որ իր մեջ առնում է ողորմությունը, խաղաղությունը, սերը եւ Աստծո փրկությունն ու արդարությունը։ Այսինքն այս ամենը պետք է այս օրենքները կատարել դարձնելու համար, որպեսզի մենք փրկվենք։ Ուրեմն Աստված ինչ արեց օրենքից առաջ, ինչ էր անում։ Ինքը գալիս էր դեպի մեղավոր մարդը, չէ՞։ Օրենքից հետո ինչ եղավ։ Մարդը ինչ արեց։ Հասկացավ իր մեղավոր ընթացքը, չէ՞, արդեն ինքը պիտի գար դեպի Աստված։ Ապաշխարությունը եւ դա չէ՞ նշում, դարձ դեպի Աստված, դեմքով դեպի Աստված։ Ուրեմն Աստված մեղավորներին գալիս էր։ Ինքը գալիս էր իր մեղմությամբ, իր քնքշությամբ, իր հոգատարությամբ, բայց մարդ ամեն անգամ խուսափում էր, որովհետև մենք միշտ պատրաստ չենք կարգապահությամբ ապրել։ Ես Կիրակորն ասեմ, ինքն թափթփված փնթի քրիստոնյան չի կարող ինքը կարգապահ լինել հոգևոր կյանքի մեջ։ Այսինքն դու նաև այդպես է, երբ որ մեկը իր սենյակը չի հավաքում անդադար թափթփված, իր կյանքն էլ է այդպեսին թափթփված պիտի լինի։ Այսինքն որ դու ամենապարզը քո սենյակը չես հավաքում, քո կերած ափսեն չես լվանում, դու մնացած հարցերում էլ ես այդպես։ Թույլ պիտի լինես։ Դրա համար Աստված ուզեց, որ իր մեղմությամբ, հոգատարությամբ գա դեպի մարդը օրենքից առաջ եւ օրենքից հետո էլ արդեն Քրիստոսով, որպեսզի փրկվի։ Եվ տեսեք, երեխան, որը առանց հասկանալու ինչ որ բան է գործում, սա իր համար մեղք չի, քանի դու իրեն չես զգուշացրել, որ սա սխալ է, մի արա։ Բայց երբ որ երեխան քո ասելուց հետո նույն սխալը գործում է, դու ինչ ես անում, պատժում ես։ Ուրեմն այնպես էլ հոգևոր կյանքի մեջ, երբ որ դու մինչև այդ չես իմացել, բայց արդեն հասկացել ես, այսինքն պատվիրան, երբ որ Աստված տվեց, մարդը արդեն ճանաչեց պատվիրանների իրական զորությունը, եւ մարդը արդեն պիտի ապրեր այդ ճշմարտությամբ, որպեսզի կարողանար փրկվել։ Եվ եթե երեխային ասի, որ այդ բանը չի կարելի եւ ինքը գործի հոգեվոր կյանքի մեջ էլ, երբ որ Աստված ասում է՝ մի գողացիր, մի շնացիր, մի խաբիր, երբ որ դու անում ես, ուրեմն պատիժը պիտի գա քո վրա հասնի եւ դու պիտի զրկվես Աստծո շնորհներից։ 14-րդ համարի մեջ շարունակում է ասում, սակայն մահը թագավորեց Ադամից մինչև Մովսես, նույնիսկ նրանց վրա, ովքեր Ադամի հանցանքի նման հանցանք չգործեցին։ Ադամի, որը օրինակն է նրա, որ գալու էր։ Տեսեք, ճիշտ է, թեև Մովսեսական օրենքը գրավոր օրենքը չկար, բայց մարդիկ աշխարհում ապրում էին եւ մեղքը կար աշխարհի մեջ, բայց սա փրկություն չեղավ մարդկանց, այսինքն մահը թագավորեց։ Ինչ է սա նշանակում մահը թագավորեց։ Նորից կարդամ, տեսեք, սակայն մահը թագավորեց Ադամից մինչև Մովսես, նույնիսկ նրանց վրա, ովքեր Ադամի մեղքը չէին գործել։ Էսի որ մարդկանց մասին է այստեղ։ Առաջինը մենք հասկանում ենք ինչ է Սոդոմ Գոմորը։
Այսինքն Սոդոմ Գոմորի մեղքերի կրակը թափվեց, մարդիկ կային, ովքեր մեղքերը չէին գործել, հիմա այս Սոդոմ Գոմորում կային չէ երեխաներ, ովքեր որ այդ մեղքերի մեջ չէին, կամ հենց ամենապարզ Ղովտի փեսաները, իր աղջկա նշանածները, ովքեր չհավատացին Ղովտին, իրենք էլ այդ քաղաքի բնակիչները հետ կոտորվեցին։ Երկրորդը մենք տեսնում ենք ջրհեղեղը, որ մարդկանց մեղքերի պատճառով գուցե շատ նորածիններ կային աշխարհի մեջ, մեղքը չէին ճաշակել, բայց մարդկանց այդ շատ գործած մեղքերի պատճառով բոլորը ջնջվեցին, այսինքն մահը թագավորեց բոլոր մարդկանց վրա։ Սա նաև վերաբերում է հեթանոսներին, ովքեր օրենքը չգիտեին, Աստծուն չէին ճանաչում, եւ երկրորդ արդեն ասացի, սա երեխաների իմաստներ։ Ուրեմն մահը թագավորեց։ Հիմա ինչ է տեղնում, երբ որ այս աշխարհում հիմա հաշվենք Քրիստոսից հետո մինչև այսօր 2000 տարի մահ թագավորում է մեր աշխարհի մեջ։ Կա չէ։ Ինչպես անթիվ անհամար պատերազմները, չէ։ Հիմա այսինք Ռուսաստանում, Ուկրաինայում, Իրանում, Ամերիկան կամ մյուս երկրներում ռմբակոծում են, շատ անմեղ երեխաներ են մահանում, շատ անմեղ մարդու դեմ են պատերազմին հակառակ են, ամեն օր աղոթում են պատերազմի համար կամ անցյալ օրը մի եկեղեցուրա գցեցին, հոգևորականներ մահացան եւ մետրոպոլիտը մի քանի քահանաներ վիրավորվել են պատարագի ժամանակ։ Տեսեք ամենապարզ բանը, անմեղ մարդիկ աղոթքի ժամին զոհ են գնում մեղքի, որտեղ մեղքը ինչ է բերում իր հետ, մահ է բերում եւ մահը պիտի թագավորի մեր կյանքի մեջ։ Ուրեմն, քանի որ Ադամն էլ աշխարհ մցրել մեղքը, այդ մեղքը Ադամի պատճառով էլ աշխարհի մեջ հայտնվեց շատ մարդկանց ցավ պատճառելու համար։ Ուրեմն Ադամի գործած մեղքը տարածվեց ողջ մարդկության վրա եւ ողջ մարդկությունը սկսեց տառապել այդ մեղքի պատճառով։ Եվ տեսեք, ասում եմ, սա օրինակն է նաեւ նրա ով գալու է։ Քիչ հետո դրան էլ կանդրադառնանք։ Ուրեմն մեղքի հետ միասին եկավ նաեւ մեղքի պատիժը մահը, որը թագավորեց Ադամից մինչև Մոսես արդեն բացատրեց թե ինչ է նշանակում եւ հիմա շարունակում մեր կյանքի մեջ։ Հիմա տեսեք, բացի մեղքը որ թագավորում է, նաեւ կա դատապարտությունը մեղքի, որ մեղքի հետևանքով այս ամենը լինում։ Հիվանդություններ, երկրաշարժեր, ջրհեղեղեր, փոթորիկներ, ցուն, այսինքն այս ամենը նաեւ մեղքի պատճառ, որովհետեւ մարդ ոչ միայն մեղ գործեց Աստծո հանդեպ, այլև սկսեց մարդու համար արարված այս տեզերքը ոտնահարել, չէ՞։ Օրինակ, գիտեք աշխարհում տարեկան ինչքան անտառ է հատվում։ 7 միլիոն քառակուսի։ Այդքան անտառ են ամեն օր կտրում մարդիկ շինանյութի համար, վառելափայտի համար, տուներ կառուցել, այսինքն ամեն բան համար ոտնահարում են։ Ինչքան որ ջրերը տրված են մարդուն լողալու համար, վայելելու համար, ամբողջը այսօր նավթերի, գազի կամ ուրիշ բաների համար հանքեր են դարձված։ Անտառները կտրում են, մարդիկ հանքեր են բացում, որպեսզի գումարներ վաստակեն, այսինքն նույնիսկ բնությունն է ապականում։ Դրա համար տեսեք գնալով աշխարհում ջրերը պակասում են։ Օրինակ այսօր Եվրոպայում շատ վատ վիճակ է, ամենահորդարատ գետերը շատ ցածրացել են, չկան։ Լճեր են անհետացել, մեր Ուրմիա լիճը ամբողջությամբ չորացել է, չկա։ Տեսեք, անտառները ամեն օր այրվում են, ձկները, կենթանական աշխարհը, այս գետերը, որ լիքը ձուկ կա ժամանակին, հիմա չկա, աղբ է որովհետև ամբողջ, այսինքն նույնիսկ այս ապականությունը մարդու միջոցով մտավ Աստծո ստեղծագործության մեջ եւ մարդիկ ամեն օր շարունակում են այս ապականությունը։ Այս մահը թագավորեց ամբողջությամբ եւ բռնացավ եւ տիրեց մարդկությանը եւ աշխարհին։ Մահը տիրեց ոչ միայն մեղավորների վրա, այլև նրանց, ովքեր չմեղանչեցին, արդեն ասացի, սրանք թե հեթանոսներն են, թե երեխաներն են, ովքեր իրենք սեփական նաև ճանաչողությամբ չճաշակեցին մեղքի պտուղը։ Սա էլ պատճառ դարձավ այդ մարդկանց կորստյան համար։ Հիմա տեսեք, այս ամենից հետո ասում է Ադամը, որ գալիքներ նրա ով պիտի գա, հանդերձյալի։ Ուրեմն ով պիտի գար, հիմա տեսեք համեմատում է Քրիստոսին Ադամի հետ։ Ինչ արեց Ադամը, սիրելիներ։ Ինչպես Ադամը տիպարը եղավ Քրիստոսի։ Ուրեմն Ադամը մեղանչելով ինչ արեց, նախ մահկանացու դարձավ, մեղքը մտավ աշխարհ, մահը մտավ աշխարհի մեջ, Քրիստոս իբրև երկրորդ Ադամ ինչ արեց, մահկանացու մարդուն վերադարձեց անմահությունը, հավիտենական կյանքը, արդարությունը, ճշմարտությունը։ Քրիստոս եկավ իբրև բժիշկ մարդկանց հոգևոր մանավոր ցավերը բժշկելու համար։ Քրիստոս եկավ այնպիսի խոսքեր խոսեց, որ մինչև այդ ոչ ոք չէր խոսել։ Քրիստոս եկավ իբրև Աստված բնակվեց մարդկանց մեջ, այսինքն ամեն ինչով օրինակ եղավ Քրիստոս, որպեսզի մարդը վերածնվի ինչի համար, արդարության եւ կյանքի։ Այսօր աշխարհում ամենաշատ ինչի մասին են խոսում,
արդարության, չէ, ոտնահարված լինելու մեջ։ Աշխարհում բոլոր երկրներում արդարության պակաս կա։ Մարդիկ ամեն օր արդարության համար պայքարում են, բայց քանի մարդը Քրիստոսին չի ճանաչել, արդարությունը չի կարող հասկանալ եւ կյանքը չի կարող հասկանալ իր ամբողջ այս երկրավոր կյանքի ընթացքում երկու նպատակ արդարության եւ կյանքի համար։ Ուրեմն մեկ մարդու միջոցով տեսեք մեղքը մտավ աշխարհ, մեկ մարդու միջոցով մեղքը դուրս եկավ աշխարհից։ Նա ով որ կմոտենա Քրիստոսին կճանաչի, ինքը մեղքից հեռու պիտի ապրի։ 15-րդ համարի մեջ ասում է, բայց շնորհը այնպեսին չէ, ինչպեսին հանցանք, որովհետև եթե մեկի հանցանքով շատերը մեռան, որչափ եւս առավել Աստծո շնորհները եւ նրա պարգևների մեջ մարդու Հիսուս Քրիստոսի շնորհով ավելացան շատերի մեջ։ Տեսեք, բայց ասում է, շնորհը հանցանքի պես չի։ Ինչ է սա նշանակում, որ Հիսուսի գործը նման չէ Ադամի գործին, այսինքն տարբեր է, չէ՞, այս գործը։ Լրիվ ուրիշ է, սրա արած աշխատանքի պատճառով մարդիկ մեռան, Հիսուսի արած աշխատանքի միջոցով հակառակը մարդիկ սկսեցին ապրել եւ կյանք ունենալ։ Եվ տարածվեց այդ կյանքը բոլոր մարդկանց համար։ Դրա համար Հիսուս ասաց ինձ մոտ եկեք, բոլոր հոգնածները, ծանրաբեռնվածները, ես կհանգստացնեմ ձեզ։ Ինչ ասել է ասիներ։ Երբ որ Ադամը մեղք գործեց, Աստված ինչ արեց։ Հանեց դրախտից մարդուն, բայց ինչ ասեց։ Քո հանապազորյա հացը, քո դառը քրտինքով պիտի վա։ Այսինքն ոչ միայն ինքը տուժեց, աշխատանքը, որ ժամանակին օրհնություն էր մարդու համար, դարձավ պատիժ։ Ադամի պատճառով Աստված ինչ արիցեց, երկիրը անիծեց, թող փուշ ու տատասկ աճի, որ չպիտի փուշ լիներ, վատ խոտեր, մոլախոտ չպիտի լիներ, բայց սկսեց աճել։ Որդեծնությունը որ օրհնություն էր կնոջ համար դարձավ պատիժ։ Աշխարհում միակինը Աստվածամայրն է, որ ցավ չի քաշել ծննդաբերության ժամանակ։ Ուրեմն տեսեք ինչ եղավ, Ադամի մեղքի պատճառով տիեզերքն ու մարդությունը մահվան դատապարտվեցին, մահկանացու դարձան, Քրիստոսով այս ամենը արդարությունը վերականգնվեց։ Աստվածամոր միջոցով, որպես երկրորդ Եվան, Աստվածամայրը ինքը օրհնություն բերեց աշխարհի մեջ։ Բեթխեհեմ բառը ձեզ ասել եմ, չէ՞ ինչ է նշանակում։ Բեթխեմ նշանակում է հացի տուն։ Հիսուս ծնվեց այնտեղ, որտեղ թաղված էր Եվան։ Այսինքն առաջին Եվայով մահը մտավ Ադամի հետ միասին կյանք, երկրորդ Եվայով Հիսուս ծնվեց կյանքի հաց, այսինքն կյանքը եկավ աշխարհ մարդկությունը փրկություն բերելու համար։ Երկրորդ սիրուներ Ադամի միջոցով ամեն ինչ անիծվեց, Քրիստոսով օրհնվեց։ Ամեն ինչ ոչնչացվեց, դատապարտվեց, մարդը վախեցավ, սկսեց վախով ապրել, Քրիստոսով մենք քաջ դարձանք, չէ՞։ Մենք Քրիստոսով այլևս չենք վախենում։ Դրա համար Պողոս Արաքյանը ասում է՝ մահ ուր է քո խայթոցը, այլևս չեմ վախենում։ Այսինքն մահը, որ ամենասարսափելն է մարդու կյանքի մեջ, մենք էլ չենք վախենում։ Մեղքը առաջ էր եկել մարդու տկար կամքից, չէ՞, այսինքն մարդը այնքան տկար էր, այնքան կամք չունեցավ, այնքան սկզբունք չունեցավ, որ դիմանար, չքաղեր ուտեր, Քրիստոսով ինչ եղավ, շնորհը անչափելիորեն Աստծո անչափելի ամենամեծ սերը հայտնվեց աշխարհի մեջ։ Ուրեմն մարդու տկար կամքի պատճառով զրկվեցինք, Աստծո անսահման սիրո միջոցով նորից անմահությունը վերադարձան։ Դրա համար ասում են ինչքան որչափ ավելի մեծ է շնորհը, որ Աստված տալիս է մեզ այս աշխարհի մեջ։ Ինչ պիտի անի այսօրվա մարդը սիրելիներ։ Տեսեք, այսօր աշխարհի մեջ նույն գործընթացն է գնում։ Ամեն օր մահվան մասին են խոսում։ Երբ որ հեռուստացույցը միացնում ես, համացանցը բացում ես, լուրերի գերակշռող մասը սպանություն, ինքնասպանություն, ավտովթարներ, արնոտ տեսարաններ, բայց այնքան լավ բան կա աշխարհում այդ օրը որ կատարվել է, մարդիկ ցույց չեն տորում, որովհետեւ մենք ինչ անենք, Ադամի սկսած, մենք էլ վախի մեջ ապրենք, վախով ապրենք։ Երկրորդը սլիներ, մեղքը ամեն օր գովազդվում է այսօր աշխարհի մեջ։ Մեղքը տարածում է գտնում աշխարհի մեջ եւ մարդիկ ասում են մեղքը սիրել։ Ինչպես որ մարդիկ ինչ ուտելիքներ են ամենաշատ ուտում, ինչ որ ամենաշատն է գովազդում, չէ՞։ Ամենապարզ բուրգերները, ամենաշատը դրանք են մարդիկ սիրում, կոկա-կոլան են շատ սիրում, այն խմիչքները, որ ճանապարհին ծխախոտները գովազդվում են, դրանք են սիրում։ Բայց այնքան լավ ուտելիքներ կան, խմելիքներ կան, որ մենք չենք էլ նայում դրանց վրա։ Եվ որ թերթում ենք, ասում ենք, այս ինչ ճաշավոր ուտենք, այն մի հատ այն հայտնից բեր ուտենք։ Կամ ամենապարզ չէ, բոլորը շաուրմա են ուտում, ու բոլորը գիտեն, որ դա վնասակար է, բայց բոլորը դա են ուտում։
Եվ այնքան ենք հերվածել, որ երբ որ հյուր են գալիս, մենք ճաշել չենք պատրաստում։ Կոճակը սխում ենք, զանգում ենք, ճաշը պատվիրում ենք, բերում ենք կամ իրենց ենք տանում հյուրասիրելու։ Ուրեմն այսպես էլ մեղքը, այսինքն մարդուն այնքան է հեռացրել Աստծուն, որ Աստծո տուն գնալու փոխարեն մենք մեղքի տուն ենք գնում։ Աստծուն մեր տուն հրավիրելու փոխարեն մեղքն ենք մեր տուն հրավիրում։ Ծնողը կարող է երեխայի հետ նստել, անպարկեշտ ֆիլմ նայել, խոսել, հայոյանքով ինչ-որ մի բան պատմել, երեխան սովորի այդ ամենը։ Եվ դու մանկուց քո երեխայի մեջ սերմանում ես այդ մեղքերը, եւ հետո այդ մեղքի սերմերն էլ մեծանում են, պտուղ են տալիս եւ քո երեխային կործանման պատճառ են դառնում։ 16-րդ համարը Եվ այս պարգևները այնպես չեն, ինչպես որ է մեկ մարդու մեղքի հետևանքը, որովհետև մեկի մեղքի դատաստանը դատապարտություն բերեց, իսկ շնորհը գործված շատ մեղքերի արդարություն բերեց։ Տեսեք, առաքյալ այստեղ ցույց է տալիս շնորհների առավելությունը մեղքի հանդեպ։ Այսինքն, ինչ որ մեղքը արեց, շնորհը առավել նորոգեց այս ամենը, փոխեց։ Շնորհը ոչ միայն մաքրում է մարդուն, ոչ միայն ջնջում է Ադամից այդ գործած մեղքը, մարդկության մեղքերը, այլև վերացնում է դատապարտությունը մարդու վրայից։ Եվ ինչ է լինում, անթիվ անհամար մեղքերի պատժիչ ազատում է մարդու։ Մեղքը, երբ որ մենք գործում ենք, ամեն մեկս, երբ որ մի պահ հիմա մեր աչքերը փակենք, անդրադառնանք, թե մենք 3 օրինակ, շատ չէ, հեռու չգնանք, 3 ինչ մեղքեր ենք գործել, մի պահ կսարսափենք, չէ՞ որ ինչ վատ բան ենք մտածել մեկի մասին, չարախոսել ենք, բամբասել ենք, կասկածել ենք, ամենաշատ այսօր մարդիկ իրար կասկածում են։ Նույնիսկ վախով են, չէ՞, բարեկամի մոտ ընկերոջ մոտ էլ բառերը այնպես են օգտագործում, որ հանկարծ այդ բառը մեկ ուրիշտեղ սխալ մեկնաբանություն չունենա։ Ամեն օր մենք այդ վտանգի մեջ ենք, որտեղ սա մեղքի հետևանքն է, կասկածելը։ Դու սկսում ես կասկածել։ Մեղքի հետևանքով դու սկսում ես վախենալ։ Մեղքի հետևանքով դու սկսում ես նախանձել, չարություն անել։ Ամեն բան մեղքի հետևանքով ես անում։ Հիմա շնորհը սա գալիս է ոչ միայն մաքրում ու ջնջում է քեզանից, ոնց որ համակարգիչի մեջ չէ, հակավիրուս են տեղադրում, որ ինչքան վիրուս էլ գա քո համակարգչի աշխատանքը չխաթարվի, այնպես էլ շնորհն է, որ դրվում է մարդու մեջ, ոչ միայն մաքրում ու ջնջում է, այլև քեզ ազատում է դատապարտությունից։ Եթե մենք այդ հակավիրուսը չդնենք համակարգչի մեջ, ինքը համակարգչը վնասվում է, չէ՞, կարող անջատել ու չմիանալ։ Այնպես էլ մարդը կարող է կապը կտրել Աստծո հետ ու չմիանալ։ Դրա համար շնորհը դնում ենք մեր մեջ, որպեսզի մաքրվենք, սրբենք եւ արդարությանը վերադառնանք, սիրելիներ։ Արդարացնում է մարդուն շնորհը։ Ուրեմն Հիսուս Քրիստոսի բերած հավատքը, փրկությունը մարդուն արդարացնում է։ Ինչով։ Մարդը ինքը արդեն ասացին, քանի որ ինքը մանկուց չարի ազդեցության տակ է, ինքը մեղքեր գործել ընդունակ է, ուրթերը արդարացնում է մարդու հանցանքը։ Նույնիսկ մեր հանցանքը կար, ինչպես որ փաստաբանը, չէ, քո գործած մեղքերի համար ինքը օրենքներ ամեն տեսակ գտնում է, որ ամենամեղ պատիժը ստանաս, ուրեմն շնորհնել մարդու հանցանքից է ազատում մարդուն, արդարացնում է, քանի որ մարդը ինքը չի կարող, որովհետև շատ հեշտ է դյուրությամբ դու մտնում ես մեղքի մեջ, բայց շատ դժվար է, չէ, դուրս գալը մեղքի մեջից։ Մենք շատ հեշտությամբ կռվում ենք, բայց շատ դժվարությամբ ներում ենք։ Մենք շատ հեշտությամբ մեղքը գործում ենք, բայց շատ դժվարությամբ ենք ուզում այդ մեղքի համար ապաշխարել։ Դրա համար հեշտ է մտնելը, բայց դուրս գալը դժվար։ Մենք ինչ ենք ասում, մտնելը մի բան է, դուրս գալը մեջ, այսինքն փոշմանում ես կամ էշ նստելը մի բան է, իջնելը ավելի բան է, չէ՞։ Ուրեմն սա է խնդիրը մեր կյանքի մեջ, որ մարդը անում է, հետո դժվարությամբ ինքը որոշում է ոչ թե հետ կանգնի, այլ որոշում է ոնց անի, որ այդ արած սխալը սրբագրի, բայց հետ կանգնելով դու ավելի շուտ կսրբագրես։ Դրա համար շնորհը քեզ միանգամից այդ հանցանքի պատժից արդարացնում, քեզ ազատում է, թե դու միայն ասես մեղակ ես Տեր։ Զղջում եմ Տեր, օգնիր ինձ, որպեսզի ես չսայթաքեմ ավելի։ Եվ երբ որ դու չես անում այս ամենը, դու գնում ես այդ մեղքի պատժի տակ։ Դրա համար այսօր մարդը ինչքան որ մեղքի մեջ է, ներողություն խնդրելու փոխարեն ինքը հակառակը մարդիկ է գտնում, ասում է, որ գան քեզ հարցնեն, այսպես կասես, գիշեր իմ մոտ է եղել, իրար հետ էինք, բայց ինքը չի եղել այնտեղ։ Կամ ամուսին երբ որ կնոջը դավաճում է, զանգում է իր բոլոր ընկերներին, ասում է, երբ որ կինս կզանգի, կասեք իրար հետ ենք եղել։ Բայց մեկ բան որ չաներ այդ մեղքը, դրա վրա 10 սուտ էլ չէր խոսիր, քոնկերներն էլ մեղքի մեջ չէր քաշի։ Այսինքն այդ շղթայական սուտը հետո պատճառ է դառնում, որ անդադար քեզ կասկածեն։ Երբ որ դու արդեն մեղքը սիրում ես, Աստված էլ վախով է վերաբերվում մեզ, որ հանկարծ մենք նորից չսայթաքենք։ Տեսեք,
Երբ որ Հիսուս անապատում փորձվում էր սատանայից, սիրելիներ, ինքը որպես մարդ էր փորձվում։ Սատանան չգիտեր, որ ինքը Աստծո որդին է, ինքը Հիսուս էր որպես մարդ տարվեց այնտեղ փորձվելու։ Հովան Ոսկեբերյան հայրապետն ասում է, որ հրեշտակները ասեն շունչները պահած մինչև որ սպասում է, որ հանկարծ չպարտվի։ Ասում է, որ Հիսուս հաղթեց, բոլորը այսպես շունչ քաշեցին, որ հաղթեց։ Հիմա Աստված այդպես անդադար շունչը պահած սպասում է մեզ ամեն մեր գործողությանը, որ ինչ կանենք մենք, մեղք կգործենք, թե հետ կկանգնենք այդ մեղքից։ Ուրեմն նույնիսկ Աստծուն ենք դնում այդ անհամբերության մեջ, որ վախով սպասի, այս իմ ստեղծած մարդը, իմ հավատացյալ քրիստոնյան, այս մեղքը գործելու է, թե չի գործելու։ 17-րդ համարը արդարև, եթե մեկ մարդու հանցանքով մահը թագավորեց միայն այդ մեկով, որչափ եւս առավել նրանք, որ շնորհի առատության եւ արդարության պարգևներ են ստանում, կյանքի մեջ պիտի թագավորեն միակ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ուրեմն արդեն ասացինք, որ Ադամից հետո մահը թագավորեց, մահվան թագավորությունը հաստատվեց, բայց Քրիստոսով հաստատվեց կյանքի թագավորություն։ Այսինքն մենք մահվան թագավորությունից դուրս եկանք, մտանք կյանքի թագավորության մեջ։ Ադամի մեղք գործելուց հետո, սիրելիներ, միայն մարդկությունը ինչ ժառանգեց, մահ ժառանգեց, չէ՞, այսինքն մարդկության միակ ժառանգությունը մահը եղավ։ Այսինքն իր սերունդներին Ադամը փոխանցեց մահը։ Ինչպես որ Աստված ասում է, թե մեկը իմ դեմ հանցանք գործի, ինչև իր 4-րդ սերունդը պիտի պատժվի։ Այսինքն քո գործած այսօր մեղքի պատճառով դու պատժում ես քո սերունդներին։ Այսինքն քո սերունդերին, քո երեխաներին, թոռներին, ծոռներին, կոռերին զրկում ես Աստծո օրհնությունից։ Եթե բարիք ես գործում, ասում եմ, մինչև 1000-րդ սերունդը պիտի օրհնեմ։ Հիմա տեսեք, Ադամը իր արածքով, իր ապրած կյանքով միակ ժառանգությունը, որ թողեց մարդուն, դա մահն էր։ Մահը բերեց մարդու կյանքի մեջ։ Պատկերացնեք, մենք մահվան մասին sense անդադար խոսում ենք, բայց չենք էլ անդրադառնում, որ մենք մի օր դրան պիտի դեմ առ դեմ հանդիպենք։ Մենք ինչ ենք սպասում։ Ինչ պիտի լինի։ Ամեն մահացող մարդու հետ քեզանից էլ ինչ-որ մի բան գնում է։ Բայց ամեն մահացող մարդու մեջ նաև դու քեզ ես տեսնում։ Ես ամեն անգամ որ հուղարկավորություն եմ, ասում սա ուխտագնացություն է մեզ համար, որովհետև մենք տեսնում ենք, թե մեզ ինչ է սպասում հետո, բայց երբ որ դու հավատում ես, գիտես, որ սա քո վերջը չէ, իսկ եթե չես հավատում, սանով ամեն ինչ քո կյանքում վերջանում է։ Դու ամեն մահացող մարդու մեջ նաև տեսնում ես այդ մահվան վախը մարդկանց մեջ, որ ծնողը նստած անկողնու մոտ սպասում է իր զավակի մահվանը։ Չգիտի որ ժամին կլինի, բայց սպասման մեջ վախ է բերել այդ մահը։ Սա է Ադամի ժառանգությունը, մեզ սիրելիներ։ Մեղքի վարձը սա է, մահն է, որ գալիս է։ Մենք ինչ ենք անում Քրիստոսով։ Մենք կյանքն ենք ժառանգում Քրիստոսով։ Ադամի այդ բերած մահով թե մեր հոգիները, թե մեր մարմինը դատապարտության տակ մտան, Քրիստոս եկավ մեզ հարության հույսը տվեց։ Դրա համար Կորինթացին ուղղած արդեն նամակի մեջ Պողոս Արաքյալն ասում է, թե մենք միայն այս կյանքի համար ենք մեր հույսը դրել Քրիստոսի վրա, մենք ամենախղճալի եւ ողորմելի մարդիկ ենք։ Մենք միայն այս կյանքի համար չենք հավատում Քրիստոսին։ Մենք հավատում ենք մահից անկում հավիտենական կյանքին, որ Քրիստոս խոստացել է մեզ։ Եվ այդ կյանքի համար ենք մենք ապրում այս աշխարհի մեջ։ Մեր մարմինները, մեր հոգիները մենք պատրաստում ենք Քրիստոսով հավիտենական կյանքը ժառանգելու համար։ Եվ այդ հավիտենական կյանքը այսօր դու պիտի փորձես։ Դրա համար ասում են երկնքի արքայից նախ ձեր ներսում փնտրեք, ձեր մեջ փնտրեք, ոչ թե այստեղ այնտեղ սարերի կամ որևէ նշանավոր եկեղեցու մեջ, քո ներսում պիտի փնտրես։ Քրիստոս եկավ, այդ մեկ հոգուն Քրիստոսին թույլ տվեցիր, որ գա քո մեջ բնակվի, որ դու կյանք ունենաս, քո կյանքը լեցուն լինի։ Այնքան հետաքրքիր բաներ կան մեր կյանքի մեջ։ Երեք շատ մի երիտասարդ աղջիկա հանդիպեցի հիվանդանոցում, որ քաղցկեղ ուներ։ Ու մայրը եւ ինքը պատմում են, որ իր բոլոր հարազատները ասում են դու այդքան հավատքով մարդ ես, ինչու պիտի այդ հիվանդությունը քեզ գար։ Հիմա հավատքով մարդուն պիտի գա այդ հիվանդությունը, ինչու որովհետեւ պիտի մարդիկ տեսնեն անհավատներ հավատացյալը հիվանդ է, իրեն գայթակղվեն, ասեն եթե Աստված հավատացյալին թույլ է տալիս, որ հիվանդանա, այն ինչ Աստված է դա։ Բայց Աստված անձրևը տեղացնում է եւ արդարների եւ մեղավորների վրա։ Մահը գալիս է թե արդարների հետևից, թե մեղավորների հետևից։ Այստեղ խնդիրը մարդը ինքը պիտի դիտացի, ինքը ինչի համար է այս ճանապարհը անցնում։ Դրա համար ասում է Պողոս Արաքյալը, որ ամենաշատ չարչարված առաքյալն էր, ինչքան որ ասում է այս աշխարհի մեջ մասնակից ենք նեղություններին հանուն Քրիստոսի,
գալիք փառքին էլ մասնակից պիտի լինենք։ Եվ այս աշխարհի նեղությունները, ասում են, նույնիսկ համեմատելու չէ, ինչ որ մենք պիտի ստանանք այս կյանքի մեջ։ Նեղությունը, դժվարությունը, հիվանդությունը, ինչ որ մեր հետ կատարվում է, երբեմն սա մեր հոգու փրկության համար, երբ որ Աստված մեզ ամեն անգամ ցույց է տալիս ճանապարհը, որ մենք շեղվում ենք, փորձում է այդ միջոցներով մեզ ապահովել, որպեսզի մենք մեր կյանքը չկորցնենք։ Դրա համար Հիսուսի միջոցով մենք կյանքը ժառանգեցինք, մահվան փոխեմ այդ կյանքի կրողներն ենք մենք։ 18-րդ համարը ապա ուրեմն ինչպես մեկ մարդու հանցանքով բոլոր մարդիկ դատապարտության մատնվեցին, նույնպես եւ մեկի արդարությամբ բոլոր մարդիկ պիտի հասնեն կյանքի արդարության շնորհին։ Ուրեմն տեսեք, Պողոս Արաքյալը այս համարով ամբողջական եզրակացություն տվեց 12-ից մինչև այս 18-րդ համար։ Այն ինչի մասին որ խոսեց այստեղ, որ Ադամի մեջ մեղքը գործեց, մեղքը մահվա միջոցով մենք դատապարտվեցինք այսպես, հիմա մեկ նախադասությամբ եզրակացրեց, որ մենք արդարության կյանքի շնորհին պիտի արժանանանք։ Այսինքն ինչ էլ որ լինի, ինչ էլ որ պատահի, մենք կյանքը պիտի ժառանգենք։ Քրիստոսի արդարությամբ, մեր արդար գործերի վաստակով, մեր հավատքով բոլոր մարդիկ կհասնեն կյանքի արդարության շնորհին, այսինքն սրբավելով մեղքերից կժառանգեն անմահությունը։ Սա էր ամբողջ ասածը Պողոս Արաքյալի։ Քրիստոսի ողորմությամբ, մեր բարի գործերով, մեր հավատքով, մեր կյանքի վաստակով հասնելու ենք այդ կյանքին։ Ուրեմն նշանակում է, որ մենք մեր բաժին աշխատանք ունենք։ Սա միակ տեղն է, որ Աստված մեր կարիքն ունի, սիրելիներ։ Այսինքն բոլոր հարցերի մեջ Աստված մեր օգնության կարիքը չունի։ Աստված միայն մեր փրկության հարցում է, որ մեր կարիքն է, այսինքն առանց մեզ չի կարող ինքը մեզ փրկել։ Ինչպես որ ինչքան էլ բժիշկը շատ լավը լինի, եթե հիվանդը չուզենա ապրել, չուզենա ինքն օգնել, բժիշկն էլ չի կարող նրան օգնել, այնպես էլ հոգևոր կյանքի մեջ է մեր փրկության։ Միակ տեղն է, որ Աստված օգնության կարիք ունի, քո բաժին գործը դու պիտի կատարես։ Դրա համար Տերն ասում է՝ դու քո բաժին աշխատանքն արա, ես իմ օրհնությունը կտամ։ Բայց երբ որ Աստված օրհնությունը տա, մենք չաշխատենք, մենք ոչինչ չանենք, մենք ոչինչ էլ չենք շահի։ Այդպիսի մի մարդ կար մի օր, աղոթում էր Աստծուն, ասում էր՝ Տեր Աստված, խնդրում եմ ինձ 1 միլիոն դրամ է պետք, կարող ես ինձ օգնել։ Մի քանի օր աղոթելուց որ գումարը չի լինում, ասում եմ՝ լավ, Տեր Աստված, խնդրում եմ, կարող ես այնպես անել, որ շահեմ այդ գումարը։ 1 օր, 5 օր, 10 օր աղոթելուց հետո արդեն բարկացած ասում է՝ դու ինչ Աստված ես։ Ուզեցի չտվեցիր, խնդրեցի որ շահեմ, դա էլ չես անում, Աստված մը տղա ջան, գոնե 1 հատ լոտո գնիր։ Այսինքն եթե դու լոտոն չես գնել, չես ջնջել, ո՞նց շահես։ Այսինքն որ դու քո աշխատանքը չես կատարել, ո՞նց օգնեմ քեզ։ Դու պիտի տնկես, դու պիտի ջրես, որ ես աճեցնեմ։ Դու պիտի հավատաս, հավատքի սերմերը ցանես քո մեջ, որպեսզի Տերը աճեցնի այդ հավատքի ծառը, որպեսզի դու կարողանաս հավիտենական կյանքի արդարության շնորհն ունենալ։ 19-րդ համարը, որովհետև ինչպես մեկ մարդու անհնազանդությամբ շատ մեղավորներ եղան, նույնպես եւ մեկի հնազանդությամբ շատ արդարներ պիտի լինեն։ Ադամի անհնազանդության պատճառով սիրելիներ շատերը մեղավոր դարձան, իսկ Հիսուսի հնազանդությամբ շատերը արդարացան ու փրկվեցին։ Այն մեղավոր մարդիկ, ովքեր որ պիտի փրկվեին։ Այլ իր անձը, ինչպես ասում է Փիլիպպես նամակի մեջ, իր անձը ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով եւ մարդու կերպարանքով խոնարհվեց ինքն իրեն, հնազանդ լինելով մինչև մահ, այն էլ մահվան խաչի վրա։ Ունայնացրեց երկնքի Աստվածը մարդացավ, մարդ դարձավ, մարդու կերպարանքով մահվան ճանապարհն անցավ, որպեսզի մարդը փրկվի։ Ուրեմն Ադամի պատճառով շատերը մեռան, Հիսուսի պատճառով շատերը պիտի փրկվեն եւ հավիտենական կյանք ունենան։ Ինչպես է սա լինում, սիրելիներ։ Մեկ մարդու սխալով կարող է չէ շատ մարդիկ վնասվել։ Օրինակ ատոմակայանի կոճա եթե մեկը սխալ սխմի, մեծ պայթուն պիտի լինի, հազարավոր մարդիկ, միլիոնավոր մարդիկ պիտի վնասվեն եւ այդ տարածքները երկար տարիներ մարդկանց բնակության համար անպիտան պիտի դառնա։ Այնպես էլ մեղքի պատճառով կարող է հոգեվոր դաշտ ամայանալ։ Եվ դրա համար Ադամի գործած մեղքի պատճառով շատերը մեղավոր դարձան, կորսվեցին, մինչև որ մարդիկ դարձ ունեցան Քրիստոսով փրկվելու համար։ Քրիստոսին հավատացիր, արդեն Քրիստոս է քո կյանքի ճանապարհը, Քրիստոս է քո կյանքի ճշմարտությունը, Քրիստոս է քո կյանքի սերը, հույսը, ապավենը, որով դու քայլում ես ու չես վախենում, եւ դու այդ փրկություն ունում ես քո կյանքի մեջ։ Դրա համար շատ արդարներ, ասում եմ, կանչվածները շատ են։ Մնում է որ կանչվածները լսեն ու վերադառնան։ Դրա համար ասում եմ կանչվածները շատ են, բայց փրկվածները քիչ են։
Պիտի լսես, Քրիստոսի ձայնը պիտի լսես, Քրիստոսի խոսքը պիտի լսես, հավատքը նաև լսելուց է շատ, եթե դու չես լսում, քո հավատքը չի կարող զորանալ։ Ուղղակի պարզապես ամեն անգամ մի անգամ գնաս եկեղեցի, մի փոքրիկ աղոթ կանես ու թողնես դուրս գաս, դա դեռ Աստծուն լսել չէ, դու պիտի կարողանաս իրեն լսել, որովհետև ինքը ամեն օր քեզ հետ խոսում է։ Ամեն օր, նույնիսկ ճանապարհ որ դու գնում ես, ինչ որ բան քեզ ճանապարհին ասում է, երբ որ դու պարկում ես քնելու, այդ պահին էլ է Տերը քեզ ինչ որ բան ասում, ուրեմն դու լսես ու հասկանաս, որպեսզի այդ շատ փրկվածների շարքի մեջ նաև դու հայտնվես։ 20-րդ համարը, բայց օրենքը մեջտեղ ընկավ, որպեսզի հանցանքները բազմանան, որովհետև ուր որ մեղքը շատացավ, շնորհը առավել ևս շատացավ։ Ուրեմն այստեղ հիշատակված օրենք, որ մեջտեղ ընկավ, Մովսեսի օրենքն էր, որ գրվեց, օրենքից հետո մարդու մեղքը շատացավ, չէ՞։ Օրենքները երբ որ գրվեցին, մարդու մեղքերն էլ շատացավ։ Ինչքան որ մարդիկ օրենքները շատ են իմանում, այնքան էլ օրենքները շրջանցելու ձևերն են, չէ՞, սովորում։ Ինչքան որ օրենքները շատ են իմանում, այնքան էլ շատ են փորձում մեղք գործելով այդ օրենքները խախտել, որպեսզի չիմանան։ Օրինակ հիմա ճանապարհն երբ որ կան դրած արագաչափերը, մինչև արագաչափը մարդիկ 100-120 քշում են, հասնում են այնտեղ, մի անգամից կտրուկ նվազեցնում են, 50-ի տակով անցնում են։ Այսինքն երբ որ գիտեն այդտեղ դրված է օրենքը կա, օրենքը այստեղ պահում են, անցնում են ու նորից սկսում են մեղքի ճանապարհ։ Սա ամենապարզ օրինակն է մեր կյանքի։ Այդպես էլ մենք ենք դեպի հավիտենություն, որ գնում ենք, որտեղ գիտենք այստեղ մեզի մահ է սպասում մեր գործած մեղքի պատճառով, վախենում ենք չենք գործում, այն մյուս ճանապարհի նորից այդ մեղքը գործում ենք, նորից հետ ենք վերադառնում մեր ճանապարհի մեջ, որպեսզի չմեռնենք հանկարծ։ Եվ մարդը այս օրենքները որ գրվեց, այստեղ մարդը հասկացավ օրենքների ճշմարիտ իմաստը, թե Աստծո պատվիրանն ինչքան կարևոր են պահել մեր կյանքի մեջ։ Այդ խոսքերը ուղղակի գրված չեն անցյալի մարդկանց համար։ Այդ խոսքերը գրված են ամեն օրվա համար, որտեղ Հիսուս Քրիստոս երեկ եւ այսօր նույնն է, հավիտյան նույնն է լինելու։ Ուրեմն պատվիրանը գիտակցաբար խախտելը ավելի մեծ մեղք է, քան անգիտակցաբար խախտելը, չէ՞։ Երբ որ դու գիտակցաբար խախտում ես, պատիժը դեռ մեծ պիտի լինի։ Օրինակ, երբ որ պահք է միամիտ մոռանաս, այդ օրը պահքդ խախտես ուտես, սա մեղք չի քեզ համար, սա համար պատիժ, որտեղ միամիտ մարդ ես, դրել են հյուրասիրես միամիտ ձեռքդ վեր։ Բայց երբ որ դու իմանում ես, որ այսօր այս բանը չպիտի անես, ու դու անում ես, արդեն գիտակցաբար քո մեղքի վարձն շատ պիտի լինի։ Իսկ այն ծառան, Հիսուս ինչ է ասում, որ գիտե իր տիրոջ կամքը, բայց նրա կամքի համաձայն չի պատրաստի, շատ ծեծ կուտի։ Սա Հիսուսի խոսքն է Ղուկասի ավետից։ Այսինքն ծառան, ով որ իր տիրոջ կամքը գիտի, բայց չանում, ճիշտ չի պատրաստում, ծեծ շատ է ուտելու։ Այսինքն մարդ, ով որ գիտի, ինքը քրիստոնյա է դարձել ու գիտակցաբար այդ մեղքերը գործում է, ծեծ պիտի ուտի։ Այսինքն դժողքի բաժին պիտի դառնա։ Ծեծ ուտելը սա է մեր կյանքի մեջ։ Եվ ամենաշատը ծնողը որ երեխային է ծեծում, ով ամենաշատն է, չէ, չարություն անում։ Միշտ ծեծում ենք ինչի համար, որպեսզի մարդը փոխվի, երեխան սխալ չմեծանա։ Սրա համար է, դաստիարակվելու համար է Աստված թույլ տալիս, որ այդ ամենը քեզ հետ պատահի, որպեսզի մեղքի մեջ չհայտնվես։ Եվ այսօրվա վերջին համարը, ինչպես որ մեղքը թագավորեց մահվան մեջ, նույնպես եւ շնորհը պիտի թագավորի արդարությամբ մինչև հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Շնորհը միշտ թագավորում է մեղքի վրա, սիրել, ինչպես որ լույսը թագավորում է խավարի վրա, չէ՞, այսինքն խավար գոյություն ունի, չունի։ Լույսը որ պահին հայտնվեց, խավարը չքանում։ Այսինքն որ պահին որ Տիրոջ օրհնությունը եղավ, այդ շնորհը մեր կյանքի մեջ եղավ, չի կարող մեղքը թագավորել մեր կյանքի մեջ։ Այսինքն որ պահին, որ դու Քրիստոսին հավատացիր ու վստահեցիր, մեղքը չի կարող քեզ վրա իշխանություն ունենալ։ Պատարագին գողության ժամանակ ամեն անգամ որ թեքվում, ինչ եմ ասում։ Ազատություն, եղբայրց մերոց գերելուց, այսինքն ազատություն մեր գերված եղբայրներին։ Որ գերության մեջ, հոգևոր, մեղքի գերության մեջ եղող մարդկանց համար է այդ ազատություն։ Այսինքն Քրիստոս եկավ այդ ազատությունը բերեց մարդուն։ Ազատությունը բերեց մարդուն, որ մարդը մեղքի շղթաներից ազատվի, այդ գերությունից ազատվի, ինքը չար ծառայությունից ազատվի, չարը տարածելուց հետ կանգնի, չարի համար խոնարհվելուց, չարի առջև խոնարհվելուց, սատանայի բռնությունից ազատվի։ Սա է շնորհի առաքելությունը, որ ինքը միշտ թագավորում է։ Մեղքը մահվան առաջնորդում, իսկ շնորհը հավիտենական կյանք է տանում մարդուն։ Մեղքը միշտ մահվան է տանելու։ Մենք կարող է այսօր մեղքի, մեր գործած մեղքի համար այսօր պատասխան չտանք, սիրելիներ, բայց հավատացեք, ճանապարհները շատ են պատժվելու,
Դա մեր զավակի պատճառով։ Օրինակ շատ մեղավոր մարդկանց տեսել եմ, մեծ մեղքեր գործած, իրենց զավակների մահն են իրենք տեսել։ Սա սարսափելի բան է։ Իրենք չեն էլ անդրադառնում, որ մեղքի հետևանքով է սա եղել։ Իրենց դավաճանության, իրենց ուրացության, իրենց մատնության, իրենց թմրամոլության, հարբեցողության, բռնության, ամեն ինչի պատճառով քո ընտանիքի անդամները կարող են տուժել։ Դու կարող ես երկար ապրել նույնիսկ, չմեռնել, մահել ուզենես, բայց չմեռնես, որովհետև հոգիդ այդ մեղքերով ծանրաբեռնված է, քեզ ապաշխարության առիթ է տրվում ամեն օր նորովի դառնալ։ Սա մեղքը քեզ այդ մահվան է տանում։ Մտար շնորհի տակ, Աստծո ողորմության տակ, հավիտենական կյանքը պիտի ժառանգես։ Մահի խայթոցը մեղքն է, եւ մեղքի զորությունը օրենքը, բայց գողություն Աստծո, որ տրվեց մեզ հաղթությունը մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Սա Պողոս առաքյալի խոսքն է Կորինթացիներին առաջին նամակ։ Տեսեք, մահի խայթոցը մեղքն է, այսինքն մեղքը խայթեց պիտի մահանաս։ Մեղքի խայթոցն էլ օրենքն է։ Օրենքը խախտեցիր, մեղքի մեջ հայտնվեցիր, մեղքը քեզ բերեց մահանա, բայց գողություն, որ Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհով մենք փրկված ենք։ Այսինքն օրենքով չէ, որ մենք ապրելու ենք այս աշխարհի մեջ։ Մենք օրենքի տակից դուրս ենք եկել, մտել ենք շնորհի տակ։ Քրիստոս սիրելիներ ինչ է անում։ Ուրեմն 3 այստեղ քայլ է սովորեցնում։ Այս ամբողջ այս հատվածի մեջ 3 քայլ կար անելու։ Ինչ էր առաջինը, որ մեր փրկության համար արեց Հիսուս շնորհը։ Այսինքն իր ողորմությունը բերեց մարդուն, երկրորդ իր արդարությամբ հաստատեց, որ մենք այլևս մեղքի չենք, եւ երրորդ հավիտենական կյանքը վերադարձան։ 3 քայլ ընդամենը՝ շնորհ, արդարություն, հավիտենական կյանք։ Այս 3 քայլը եթե դու կատարես, մտնես շնորհի մեջ, նրանով արդարության ճանապարհը բռնես, կհասնես հավիտենական կյանքին։ Չես կարող հավիտենական կյանքին հասնել շրջանցելով շնորհն ու արդարությունը։ Հնարավոր չէ։ Դու պիտի մտնես այդ շնորհը, այսինքն պիտի մտնես Հիսուսի հովանոցի տակ։ Դրա համար Հիսուս երբ որ մոտնում էր Երուսաղեմին, լաց եղավ, չէ՞ ինչ ասեց. Երուսաղեմ, Երուսաղեմ, քանի անգամ կամեցա քեզ հավաքել իմ թևերից, ինչպես որ թուղթն է իր ձագողներին հավաքում, բայց դու չցանկացար։ Մինչև այդ թևերի տակ չմտնես, այդ հովանոցի տակ չմտնես, դու չես կարող արդարության ճանապարհով քայլել։ Շատ դժվար է այսօր այդ արդարության ճանապարհը, հեշտ բան չէ սինել։ Դա բոլոր մարդիկ էլ սայթակումներ ունենում են, մեր ձգտումն է մնալ այդ ճանապարհի մեջ։ Ինչ կպատահի, չէ, ոնց որ դու գնում ես հեռավոր ճանապարհ, նպատակ ունես գնալու, ինչ է լինում, չէ, կարող է ճանապարհի մեքենայի բենզինը վերջանալ, անևը ծակվել, շարժիչ հետ խնդիր ունենալ, երեխան հետ տալ, դու վատանաս, սոված կանգնում ես, բայց հաջորդ քայլդ մտածում ես ոնց նորից ճանապարհը շարունակես։ Մեղքն էլ այդպես է, դու կարող ես այդ ճանապարհին սայթակումներ ունենալ, կանգնել, մի պահ նույնիսկ դադարել, մտածել առաջ գնալու մասին, բայց որ պահին որ հիշեցիր քո նպատակը, քո տունը այնտեղ է, դու ամեն ինչ պիտի անես հասնել այդ ճանապարհին։ Դրա համար այս ճանապարհին պետք է որ շնորհն ունենաս, արդարության գործիքն ունենաս, որպեսզի հասնես հավիտենական կյանքի։ Այսքան այսօր սիրելիներս, ինչքան որ հնարավոր փորձեցի Աստծո խոսքը մատչելի բացատրել, որ մենք հասկանանք, որովհետև ամեն խոսքի տակ շատ երկար կարող ենք խոսել։ Ուզում եմ պարզ հասկանանք, որ սրանք ուղղակի բառեր գրված չեն, որ Պողոս առաքյալը գեղեցիկ դրել ու հռոմեացիներին շարադրել է, այլ հասկանանք, որ Աստված ինչքան էլ որ սիրում է, ինչքան որ ինքը գութ ու սեր ունի մեր հանդեպ, ինչքան ողորմած է մեր հանդեպ, մենք պատասխանատվություն ունենք այդ ամենը պահելու համար։ Այն ինչ որ Աստված մեզ շնորհ արեց, տվեց մեզ, եթե դու ճիշտ չպահես, մի օր պիտի կորցնես։ Սա ընտանիքին է վերաբերում, տանն է վերաբերում, հայրենիքին է վերաբերում։ Եթե դու ճիշտ չգուրգուրացիր, չպահեցիր, կկորցնես մի օր։ Երբ որ հոգիդ կորցրեցիր, մնացած էական չի, ինչ կկորցնես։ Արդեն էական չի։ Մեր Վարկես Պետրոսը մի շատ գեղեցիկ խոսք ունի, ասում է պապը երկիրը կորցրեց, տղան հողը կորցրեց, թոռը երգը կորցրել, մնացած էլ բան չունեն կորցնելու։ Կորցրեցիր սրանք, էլ չունես բան կորցնելու։ Իսկ երբ որ դու քեզ կորցրեցիր, որպես մար դու կորար, էլ էական չի դու ինչ կունենաս, որտեղ կապրես, ինչքան կվաստակես, էլ էական չի, որովհետև դու կորցրես ամենագլխավորը քո հավիտենական կյանքը։ Եվ Հիսուսի նպատակ այդ մեղքի տակից մեզ հանել, բերել, մտցնել կյանքի տակ, որպեսզի կյանքը քո մեջ ապրի, եւ դրա համար Պողոս առաքյալը միշտ ասում էր՝ ուրախ եղեք, դարձել եմ ասում, ուրախ եղեք այդ կյանքի համար, որ ունեք։ Աստված պահապան բոլորից սիրելիներ, շնորհակալություն։